Դա հասկացվեց, որ ինչ-որ մենք մերժողական դիրքորոշում ունենք ընդդիմադիր կոնկրետ սեգմենտի հանդեպ, դա բնավ այդպես չի։ Շատ պարզ է խնդիրը։ Սոցիոլոգիական բոլոր հարցումները ցույց են տալիս, որ ընդդիմադիր սեգմենտի առաջատարները մի կողմից Ծառուկյանի շուրջ կոնսոլիդացիան է, մի կողմից Սամվել Կարապետյանի։ Հետևաբար մենք արհեստական ենք համարում մեր գործընկերների այն հարցը, արդյոք մենք միանանք Քոչարյանին, դե բնության մեջ ու քաղաքականության մեջ ավելի բարձր վարկանիշ ունեցող ուժը չի միանում ավելի ցածր վարկանիշ ունեցող ուժին։ Հետևաբար մենք նախ ասում ենք, եկեք սպասենք հունիսի 7-ի քվեարկության պատկերին, որպեսզի այդ հարցերի բոլոր պատասխանները տանք։ Հիմա մենք այլ խնդիր ունենք։ Յուրաքանչյուրս մեր տեղում նպաստել ընտրողների ակտիվ մասնակցությանը։ Եվ երկրորդ, մենք ասում ենք սոցիոլոգիական այսօրվա տվյալների հիմքով այլոց պիտի հարցնենք, մեզ միանալու ցանկություն ունեն, թե չէ։